Զբոսաշրջության 5-րդ սեզոնային տոնավաճառում ներկայացված մի շարք զբոսաշրջային ընկերություններ առաջարկել են ամանորը Ադրբիջանում կամ նրա սահմաններից դուրս անցկացնելու ընտրություն։ Ուղեգրեր կարելի էր շահել պարզապես կազմակերպիչների կողմից կազմակերպված մրցույթներին մասնակցելով։ Ոչ ոք չի մնացել առանց նվերի։ Սա մեր հիմնական նպատակն է և ինձ թվում է, որ Ադրբիջանի յուրաքանչյուր քաղաքացու պարտքն է ցույց տալ, թե որքան գեղեցիկ է Ադրբիջանը։ Այս տարի զբոսաշրջային գործակալությունները ներկայացնում են նաև տեղական հյուրանոցներ։ Մեր հյուրերին առաջարկում են շահավետ տուրեր Ադրբիջանում և ամանորի առաջարկություններ։ Ամեն անգամ տոնավաճառի նկատմամբ հետաքրքրությունը բնականաբար աճում է։ Այս տարի նախատեսում ենք 2 տոնավաճառներ անցկացնել։ Հաջորդ տարի նույնպես նմանատիպ տոնավաճառ կլինի։ Դա կլինի Նովրուզի տոներին և իհարկե Նոր տարվա ժամանակ։ Ձերքի աշխատանքներ, սննդամթերք, գինիներ։ Այս տարի մասնակիցների թիվը հասել է 30-ի։ Տոնավաճառը անցկացրել է զբոսաշրջության պետական գործակալությունը, զբոսաշրջության և ազգային խոհարարության զարգացման աջակցման դաշնքի հետ համատեղ։ Որպես գլխավոր հովանավոր հանդես է եկել Փաշա բանկը։ Մեր հիմնական նպատակն է մասնակցելով նման միջոցառմանը աջակցել և խրախուսել ձեռներությանը, մասնավորապես փոքր և միջին ձեռնարկատերերին։ 2015 թվականին մեր բանկի ներսում ստեղծվել է հատուկ բաժին ձեռնարկությունների հետ աշխատելու համար, իրականացվում էր մի շարք նախագծեր։ Այսօր Ադրբիջանում մեծ աշխատանք է կատարվում գյուղատնտեսության ավանդական ոլորտները վերականգնելու համար, տրանցվում է խաղողագործությունը։ Տոնավաճառի ներկայացվեցին տեղական արտադրության գինիներ, որոնք հաջողությամբ արտահանվում են։ Ձեռագործ աշխատանքների մեջ առանձնահատուկ ուշադրություն էին գրավում ազգային ատրիբուտները՝ գորգեր, պայուսակներ, քելաղայիներ։ Այցելուների մեծ մասը եկել էին վարպետության դասեր ստանալու առաջատար շեֆ խոհարարներից, օգնել նրանց ուտեստների պատրաստման գործում, սովորել Ադրբիջանի ազգային խոհանոցի նրբությունները, սովորել սնունդ պատրաստելու նոր եղանակներ կամ պարզապես մասնակցել ուտելի եղևնի մրցույթին։ Հերթական տոնավաճառը տեղի կունենա Գառնանտոնի Նովրուզի նախորեին։